वाले डेजर्ट में रह जाने ऐसा जिसके बाद में मेटान मासी सब में ह्यूरा सिन्याक में Ձանցքներ փոքրիկ եւ անդեր մեր զուգարանն է։ Սա մեր փոքրիկ գրասենյակն է։ Գրադարան։ Գրադարանն է։ Սա իմ եւ իմ մայրիկի եւ հայրիկի սպանն է։ Ինչա սենյակն է։ Սա իմ քույրիկի եւ տատիկի ինչա սենյակն է։ Եվ իմ սենյակը, որը պիտի նորոգենք, բայց դեռ չենք նորոգել, քանի որ իմ մեր Միքայելը ծնվեց։ Մենք պետք է նորոգենք մեր սենյակը, որպեսզի իմ ու Միքայելին է դառնա։ Եվ սա մեր խոհանոցն է։ Մենք մի հատ էլ փոքրիկ բան ունենք, բայց այնտեղ կարանք չի։ Ես մոռացա ասել, որ մենք փոքրիկ բակ ունենք, մի քիչ կարող նրա մասին պատմել։ Սա մեր բակն է։ Ես մոռացել էի ասել, որ մենք սեփական տանն ենք ապրում։ Ես մի քիչ կպատմեմ մեր բակի մասին։ Սա մեր հողի ծառն է, արդեն նա շատ մեծ է։ Եվ այսօրվա համար այսքան է հաջողություն։